Сергей Параджанов. ХХСХ և Ուկրաինական ХХՀ-ում ժողովրդական արտիստ Սերգեյ Փարաջանովը 21-րդ դարի կինոյի խոշորագույն նորարար ռեժիսորներից է։ Սերգեյ Փարաջանովը իսկական անուն ազգանունը Սարգիս Փարաջանյանց, ծնվել է 1924 թվականին Թիֆլիսում։ Մանկուց նկարել է, ջութակ և դաշնամուր նվագել։ Դպրոցական տարիներին հաճախել է բալետի ստուդիա և դրամատիկական խմբակ։ (1942-45) թվականներին սովորել է Թբիլիսիի կոնսերվատորիայի երգեցողության բաժնում, 1951 թվականին ավարտել է Մոսկվայի կինեմատոգրաֆիայի ինստիտուտը։ Դիպլոմային աշխատանքը մոլդովական հեքիաթ ֆիլմն է։ (1949) թվականից Կիևի Ալեքսանդր Դովժենկոյի անվան կինոստուդիայում ռեժիսորի ասիստենտ էր, 1952 թվականից բեմադրող ռեժիսոր։ 1955 թվականին Սերգեյ Փարաջանովը ստեղծել է իր առաջին լիամետրաժ «Անդրիեշ», ապա «Առաջին տղան», «Ուկրաինական ռապսոդիա», «Ծաղիկը քարի վրա» ֆիլմերը։ Նա համաշխարհային ճանաչման է արժանացել «Մոռացված նախնիների ստվերները» կինոնկարով 1964 թվականի նկարահանված, որը դասվել է աշխարհի լավագույն ֆիլմերի շարքը և արժանացել 28 տարբեր պարգևների։ Ֆիլմը գուցուլների, ուկրաինացիների էթնիկական խմբի մասին է։ Ներկայացված է ոչ միայն ժողովրդական ծեսերի, հավատալիքների, տոնախմբությունների գունագեղ ու խորհրդավոր մի աշխարհ, այլև բացահայտված է մարդու ներաշխարհը իր հույզերով և զգացումներով։ 1966 թվականին սկսել է Կիևյան որմնանկարներ կինոնկարի աշխատանքները, սակայն այն արգելվել է, պահպանվել են մի քանի կադրեր։ Փարաջանովը և մշակույթի ու գիտության մի շարք այլ գործիչներ նամակ են հղել կուսակցական և պետական բարձրագույն ատյաններ, բողոքել են 1960-ական թվականներին Ուկրաինայում մտավորականների համատարած բանտարկությունների համար։ 1966 թվականին Փարաջանովին հրավիրել են աշխատելու Հայֆիլմ ստուդիայում։ 1967 թվականին նկարահանել է Հակոբ Հովնաթանյան վավերագրական կինոնկարը։ 1969 թվականին սեփական սցենարով ստեղծված «Նռանգույնը» ֆիլմով հաստատվել է Փարաջանովի արվեստի ինքնատիպությունը և ռեժիսորը ձեռք է բերել մեծ համբավ։ Այն 1988 թվականին արժանացել է ՀԽՍՀ պետական մրցանակի։ Ֆիլմի գունագեղ կտավներ հիշեցնող կադրերը վերակերտում են աշուղ և բանաստեղծ Սայաթ Նովայի կենսագրությունը, բացահայտում նաև այնպիսի արժեքներ, ինչպիսիք են երգը, սերն ու հավերժությունը։ (1973) թվականին, երբ Փարաջանովն սկսում է հրաշքն Օդենսում ֆիլմի աշխատանքները Հանս Քրիստիան Անդերսենին նվիրված, նրան բանտարկում են։ 1977 թվականին միջազգային հանրության ազդեցիկ դեմքերից Ֆրանսուա Տրյուֆոյի, Ժան-Լյուկ Գոդարի, Ֆեդերիկո Ֆելինիի, Լուկինո Վիսկոնտիի, Ռոբերտո Ռոսելինիի, Միքելանջելո Անտոնիոնիի, Լուի Արագոնի ճնշման տակ Փարաջանովին ժամանակից շուտ են ազատում և նա վերադառնում է Թբիլիսի։ 1982 թվականին նա դարձյալ կեղծ մեղադրանքներով ենթարկվում է քրեական պատասխանատվության և 11 ամիս պահվում օրդաճալայի բանտում։ Հալածանքների շրջանը տևեց 15 տարի։ Ռեժիսորը նույնիսկ բանտախցում շարունակեց ստեղծագործել,
կազմակերպել է ինքնագործ թատրոն, ստեղծել կոլաժներ, տիկնիկներ և գծանկարներ։ Հազար 1983-ից 1988 թվականներին Սերգեյ Փարաջանովն աշխատել է Վրաց ֆիլմում։ 84-ին նկարահանել է լեգենդ Սուրամի Բերդի մասին, Արաբեսկներ Փիրոսմանիի թեմաներով, 1988 թվականին Աշուխ Խարիբ կինոնկարը, որը հետմահու արժանացել է ռուսական Նիկե մրցանակի։ Փարաջանովի վերջին «Խոստովանանք» ինքնակենսագրական ֆիլմն անավարտ է մնացել հիվանդության պատճառով։ Նյութերն ամբողջությամբ օգտագործել է Միքայել Վարդանովն իր «Փարաջանով» վերջին գարուն վավերագրական ֆիլմում։ Սերգեյ Փարաջանովը նկարահանել է նաև վավերագրական կինոնկարներ։ Նա իր մի քանի և այլ ռեժիսորների կինոնկարների սցենարիստն էր։ Փարաջանովի ստեղծագործությանը բնորոշ են սերը ժողովրդական արվեստի, բանահյուսության, ժողովրդի անցյալի և ներկան սնող մշակույթների ակունքների նկատմամբ, նաև վառ պատկերայնությունը, գեղանկարչական բարձր ճաշակը, վավերագրական հավաստիությունը, մտքի փիլիսոփայական խորությունը։ Мне кажется, что режиссёрам надо родиться. Это та вот детская авантюра взять инициативу среди маленьких детей и стать режиссёром, руководить, создать мистерию, создать пластику, выдумать ее и замучить кругом людей своим артистизмом, пугать ночью маму, бабушку, переодеваться, превращаться то в тетку Чарлей, то в андерсоновских героев, вынимать из сундуков перья и превращаться в петуха или превращаться в какую-то жар-птицу. Это все меня преследует с детства, и мне казалось, что вот это и есть режиссура. Նկարահանվել է Սերգեյ Փարաջանովին նվիրված շուրջ 20 ֆիլմ։ 1991 թվականից Երևանում գործում է Փարաջանովի թանգարանը, որտեղ ցուցադրվում են նրա գծանկարները, կոլաժները, մանրանկարները և Թբիլիսիի բնակարանից բերված կահ կարասին։ Նրա կիսանդրին տեղադրված է Կիևի կինոստուդիայի տարածքում, իսկ արձանը Թբիլիսիում։ Հայկական Ոսկե Ծիրան կինոփառատոնը 2005 թվականին սահմանել է Սերգեյ Փարաջանովի անվան հատուկ մրցանակ՝ Փարաջանովյան թալեր։